ակադեմիաների անդամ, բայց իրականում հասարակ մարդ եմ, եթե ես զգացի, որ սխալ եմ արել, պատրաստ եմ իմ բոլոր նախկին ելույթների առարկաների համար ոչ միայն ձեզ հետ կապի, այլ ամբողջ կյանքի ներողություն խնդրել, խնդիր չկա, մարդ սխալական է, նա ով չի սխալվում, որ ինչպես ասում են բազմոցին նստած, սրան նրան հայում է կամ հայախառն կոմենտներ է գրում, բայց իմ նախորդ ասած բոլոր խոսքերը դրանք էներգիա են, դրանց հետ բերել ես չեմ կարող, ես չեմ փոշմանում դրանց համար, հասկանում եք որն է խնդիրը, որտեղ խոսքը դա էներգիա է, մի գաղտնիք բացեմ, նույնիսկ երկու մարդ, եթե առանցին իրար ականջի բան փսփսան, դա աշխարի բոլոր հետախուզական ծառայությունները գիտեն, արդեն այդ փսփսոցը տարածվում է դրանցից դուրս, դառնում է ընդհանուրին ընկալելի, եթե դուք ունակ եք ընկալել տիեզերքում հոսող միլիարդավոր գիգաբայտ ինֆորմացիան, հասկանում եք ինչն է խնդիրը, Հայաստանի փողոցներում ընթացող ամբոխների պահանջը թուրք, դա ոչ թե ի նպաստ Հայաստանի է, դա մենք կենթանացնում, մենք ուժ ենք տալիս թուրքին մեր թշնամուն, մեր բոլոր երկերը ես կրկնում եմ նախորդ ընդհատված հանդիպան ժամանակ, Զարթին Լաո, դա բացարձակ չէր վերաբերում Արցախյան պատերազմին, Զարթին Լաո երգը, եթե ես չեմ սխալվում, կամ եթե սխալվում է ներողությունը, խնդրում կարող եք ինձ ուղղել, խորհրդային տարիներին սրանից մոտ 70 չէ, 60 տարի առաջ նկարվեց մի ֆիլմ, կոչվում էր Եռանկյունի, որը նվիրված է երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մեր զինվորներին, մեր երեխաներին բանակ, պատերազմ ուղորդելի կոչով, Զարթին Լաո, Մեռնիմ քսի եւ այլն, երբ որ երկրորդ համաշխարհային ժամանակ պետք էր մարդիկ գնային պատերազմ ֆաշիզմի դեմ պայքարելու, երբ որ թուրքը դաշնակից էր Հիտլերին եւ Թուրքիան պատրաստվում էր, արդեն բանակները կանգնած էին մասնելու Արաքսը եւ գրավել Հայաստանը, եթե խորհրդային զորքերը պարտություն կրեին Ստալինգրադում 1943 թվականին եւ Կուրսկի մատույցներում, սա իրականությունը, սա պատմական փաստ է, եւ մենք հաղթեցինք, եւ երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթողներից մեկն էլ այն մեր ազնը, իմ հարազատները, որոնք զոհվեցին հանուն մեզ, մեր այսօրվա կյանքի, մեր ապագայի եւ ռուսների ապագայի, բելառուսների, նույն ուկրաինացիների ճակատագրի, հասկանում եք որն է խնդիրը, 330,000 հայ զոհվեց երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, եւ Թուրքիան պատրաստ էր մտնել, եւ հասկանում էին մեր մեծերը, որ պետք է բոլորս միասին պայքարեինք պատերազմում հաղթելու համար Հիտլերին, ֆաշիզմին, որ Թուրքիան կրկին անգամ չգրավեր Հայաստանը, ընդ որում չմոռանանք, որ 1915 թվականից ընդամենը անցել է 20 տարի, 25 տարի, եւ թուրքերը ցանկանում էին ոչնչացնել իսպար հայ ազգին, հիշում եք, եթե չեմ սխալվում, Էմբերի մոտ էր թուրքը, թուրքիզմի, օսմանիզմի գաղափարը խոսնել երի թուրքերի, որ մի հայ պետք է մնա այնեն թանգարանում, եւ դրանով էր պայմանավորված այդ երկի ծակ գալը, հայտ գալը, իհայտ գալը, բացարձակ դա կապ չունի Արցախի հետ իրականում, եթե մեր նպատակը Արցախը փրկելն էր, ապա բնականաբար ես ասել եմ, միշտ էլ կրկնում եմ, ես որպես Մակեդոնիայի նախին պատվիրոպատոս իմ ջանքերի, իմ աշխատանքի գնով, ինձ նույնիսկ հեռացրեցին աշխատանքի նույն երրորդ նախագահ ներողություն, այն բանի համար, որ մենք հանդգնեցինք ԵԱԿՄ Մինսկի խմբին դեմ գնալ եւ աշխատանք տանել, որպեսզի Մակեդոնիան պատրաստ լինի ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, ի դեպ Արցախի ղեկավարների անժամանակվա խնդրանքով, Բակո Սահակյան եւ Պարքև Սրբազյանը, եթե կենթանի են, ապա կարող են հաստատել, ու սա ես արել եմ, ես հպարտ եմ դրանով, ես սանով ծառայել եմ, չնայած մենք կրկնում ենք, ազգովի պարտվել ենք ամենակարևոր պատերազմում, մենք ընդունակ չեղանք գնահատել այն անկախության բարիքները, առավելությունները, որ մենք ձեռք բերեցինք մեր սերունդը առաջի պատերազմի ժամանակ Արցախյան, Էթում եւ ձեր խոնար ծառան, եւ այսօր դնել հարց Արցախի անկախության, ես նորից պատրաստ եմ, ես նախորդ հանդիպման ժամանակ ձեր հետ ասացի, որ իմ բարեկամին Պաղեստինի հյուպատոսի ներողություն, դեսպանին խնդրել եմ այդ հարցը շոշափել, այսօր ստացել եմ բարի լուր, որ Պաղեստինը պատրաստ է Բեթլեհեմում բացել Արցախի հյուպատոսություն, եթե Արցախի ղեկավարները պատրաստ են Ստեփանակերտում բացել Պաղեստինի ինքնավար հանրապետության հյուպատոսություն, այսինքն դիվանագիտական հարաբերություններ հաստատել, թեկուզ կրթական, քաղաքակրթական, մշակութային մակարդակով, փաստացի դա կնշանակի բնականաբար Արցախի ինքնիշխանության ճանաչում, բայց ես մենակ եմ, իմ ակադեմիայի ընկերները իմ նման գիտնականներ են, որոնք ապրում են կոպիտ ասած
իրեն շարքաճ աշխատանքով եւ այստեղ մեծ լծակներ են պետք, մեծ ուժեր են պետք եւ հովանավորներ։ Սա է խնդիրը, եթե իրական նպատակը Արցախը փրկելն է, Արցախը փրկում են ոչ թե Երևանի փողոցներում, այլ Արցախը փրկում են Արցախ վերաբնակվելով, Արցախը շնացնելով։ Երկու տարի չեն կարողանում 100 տուն կառուցել։ Սա իմիջիալոց։ Ես ողջունում եմ բնականաբար այդ պրոցեսը, բայց ամոթ է 2 տարի ունենալով Արցախի ծակումով միլիարդատեր օլիգարխներ, մեծահարուստներ չեն կարողանում 100 տուն կառուցել, իսկ արդեն պետք է մենք ոչ թե 100, այլ 10,000 տուն կառուցած լինեին նույն հադրութեցիների, նույն Շուշայի բնակիչների, մարտակերտցիների համար։ Սանով են, այսինքն ապրելով Արցախում, ապրելով Հայաստանում մենք կարող ենք հաղթել մեր թշնամուն դարավոր։ Այդ էներգիայի համար եմ ես ասում, եթե դուք ինձ հիմա գրում եք, այո, ինչի ես պատրաստ եմ, տեսեք, ես մի գաղափար առաջադրեմ, ինքներդ որոշեք։ Նախ խնդրում եմ ձեզ լայքեր դրեք իմ հաղորդմանը այս ելույթին եւ կիսվեք անպայման, տեսնում եք ինչքան դժվարությամբ ենք մեր ձեր հետ շփվում ու ձեր տարածելու ունակության պոտենցիալով նաեւ պայմանավորվում մեր հաղորդումների հաջորդականությունը, շարունակականությունը։ Խնդրում եմ կրկին անգամ ձեզ լայքեք, հետևեք Facebook-յան իմեջում, այնտեղ հիանալի հոդվածներ կան, կարծում եմ դրանք ձեզ չեն խանգարի կարդալու ձեր Կրուգազորը, աշխարհ հայացքը ընդլայնելու համար։ Ես հարգում, սիրում եմ ձեզ, սիրելի հետևորդներ, բայց լայքեք եւ տարածեք, որպեսզի հասկանամ մեր ընդհանուր աուդիտորիայի տրամադրվածությունը, ուղղվածությունը։ Ինչ վերաբերում է միտինգներ ցույցեր անելուն, տեսեք, ես հիմա պատրաստ եմ ձեզ հետ միասին առաջնորդել, խնդիր չկա, գալ ձեր կողքին կանգնել, խնդիր չկա, գնալ Չինաստանի դեսպանատուն։ Ասենք հաջորդ մայիսի 28-ին կամ 29-ին, կիրակի օրը 29-ին, մեկ ժամով, կեսօրին, ցանկալի է, որ կան Արցախյան 44 օրը պատարազմ զոհվածները, իրենց զոհվածների մայրերը, ծնողները, հարազատները, իրենց զավակների նկարներով եւ Հայաստանի դրոշներով, առանց որևէ ցեհայախառն բարերի, առանց 2 տողից նամակ կփոխանցենք Չինաստանի դեսպանատանը։ Ես ձեզ վստահեցնում եմ, դա ավելի մեծ օգուտ կտա հայ ազգին, մեր ազգին, նախ չմոռանալու 44 օրյա պատերազմի մեր նահատակներին, հիշելու նրանց հիշատակը եւ նրանց արած գործը շարունակելու։ Որովհետեւ ինչի Չինաստանը, որովհետեւ Չինաստանը 44 օրյա պատերազմի ժամանակ հոկտեմբերի 17-ին թե 18-ին, եթե չեմ սխալվում, ՄԱԿ-ի անդամության խորհրդում, երբ որ հարց բարձրացվեց Ֆրանսիայի կողմից, եթե չեմ սխալվում, դատապարտելու ագրեսիան Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից Արցախի ինքնիշխան հանրապետության նկատմամբ որպես միջազգային ագրեսիայի ակտ, մասնակցությամբ տերորիստներ Սիրիայից, Պակիստանից, Իսրայելից, բրիտանական հետախուզության մասնակցությամբ եւ այլն, թուրքական բանակի, այդ ժամանակ Չինաստանը վետոյի իրավունք կիրառեց եւ արգելափակեց այդ առաջարկը, եւ ՄԱԿ-ի անդամության խորհուրդը կոպիտ ասած կողմ քվեարկեց հայ ազգի կոտորածին Չինաստանի մեղքով, եւ Չինաստանից